2010 թվականին իմ դիմումի համաձայն մեր արգարժան պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի միջնորդությամբ ընդունվել են պայմանագրային իմունքով ծառայության, այնուհետև 2 թե 3 տարի հետո գործողման հետ տեղը սննդի և կենցաղային վատ պայմաններից ելնելով դիմել եմ Հանրապետության և Գերագույն հրամանատար Սերժ Սարգսյանին և պաշտպանության նախարար պարոն Սեյրան Օհանյանին։ Դրանից 2 տարի անց, 3 տարի, այս տարվա մարտի 13-ի դրությամբ ուղարկեցին խաբեությամբ և ստիպողաբար գոսպիտալացրեցին կանանց հոգեբուժական կենտրոն, ընդեղից էլ պայմանավորվածություն ձեռբերեցին ԿՌԲ-ի ՑՎԿ-ի պետի հետ, ՎՎԿ-ի պետի հետ և բաժնի վարիչի ու կոչեցյալ բժշկի հետ, որը միթամ բուժող բժիշկս է, բայց ունեմ նաև դրա հետ մեկտեղ վարկեր, որը տրված է եղել միմիայն զորամասի հիման վրա, իսկ այս տունը, որ հիմա, որ ես ապրում եմ, դա տվելա կառավարությունը սոցապ նախարարության հետ համատեղ, Եվրախորհրդարանի հատկացրած գումարով, բայց այնուամենայնիվ և դեռ նույնիսկ նվիրատվությունը լինի, ես չեմ կարող իմ անունով անել, եթե անեմ էլ նույն րոպեին հարկադիր կալանքան գնելու, ես ընգնելու եմ ընտանյոք հանդերձ փողոցում, անձնական խնդիրը բերեցին կապեցին զորամասի հետ, բայց դա բացարձակապես կապ չուներ դրա հետ, որովհետև իմ վրա կցագրված է զենք, զինամթերք, ես օրապահ եմ, կանգնեք 24 ժամ, 10 օրը 1, շաբաթը 1, 3 օրը 1, և զորամասի հետ բացարձակապես ծառայության հետ կապված, առողջականի հետ կապված խնդիրներ չեղել։ Ընդհուպ չմոռանամ ավելեմ, որ բույս ծառայության պետի անունի, զորամասի հրամանատարը դիրքի պաշտոնի չարաշահման ելնելով և պայմանավորված ինժեներական զորքերի նախկին վարչության պետ գեներալ մայոր Կարլեն Աբրամյանի հետ մեկտեղ դիրքի պաշտոնի չարաշահմամբ վերցրել է բույս ծառայության պետի փոխարեն ինձ հասեին բնութագիրա ներկայացրել հոգեբուժական, ներկայացրել է հոգեբուժական կենտրոն կանանց հոսպիտալ, ընդեղից էլ մարդիկ ասում են, ում ուզում եք դիմեք, մեր դեմ խաղ չկա, նույն բաժնի վարիչն ասում, նույն բանի այդ բժիշկն ասում, և ես այսօր ի վիճակի չեմ ոչ վարկ փագեմ, ես նույնիսկ այսօր հացի խնդիր ունեմ, ես որտեղից ճարեմ վարկ փագեմ, ոմանք և հարուստներից կան և աղքատներից, որ հրաժարվում են, բայց իմ դեպքում ես որպես ձեր կոմայն ծնող Ազուր և Մանգատան գավառի շահառու, ես ի սկզբանե չեմ հրաժարվել, ծառայել եմ Քելբաջարում իմ կամքով 2 տարի կալենդարնի և 2010 թվականի հունիսին իմ դիմում խնդրանքի համաձայն մեր արգարժան պաշտպանության նախարարը միջնորդել ընդունել է գործի։ Մեր տարածքում քաղաքի Չմիածին հենց մեջը քաղաքի